Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այստեղ հետաքրքիր զարգացումներ։ Չէ, ոչ միայն զարգացումներ, աշխարհագրական բան, Ջիջին և քնչական կոմիտեն շատ մոտ են իրար, հա։ Կան Մելիքյան առավոտյան տեղեկացրել էին, որ այդ պատմության 11 անցկաբերման ենթարկված։ Ես ուզում եմ ճշտում մտցնել։ Ես ուզում եմ ճշտում մտցնել, իրականում 11 ահազանգ ենք ստացել։ Մեզ թվացել էր, որ 11 առանձին մարդկանց մասին է խոսքը, բայց իրականում ահազանգերը և մարդկանց թիվը նույնը չէր և ավելի քիչ էր վստահաբար մարդկանց թիվը։ Հիմա ես քնչական կոմիտեում առնվազն 3 անձի մասին կարող եմ խոսել, որոնցից բնականաբար առաջինը ես ներգրավվեցի 70, դեռ 4-ը չի բոլորել, 73 և մի քանի ամիս, 73 տարեկան մի շատ լավ պապիկի, Տիգրան Սարիբեկյանի Ուջանգյուղից պաշտպան որպես ներգրավվեցի, նրա խմբակային խուլիգանության մեղադրանք էր ներկայացվել, երբ որ մեղադրանքը ներկայացվեց, հարցաքննություն իրականացվեց, խնդրեցինք տեսնել, թե ինչ ունեին, ունեին տեսանյութ ինչ է Երևում, այդ մասը մենք նաև կհրապարակվենք, մարդու ոտքերի տակ ընկնում է այդ զարյա 3, այդ հայտարարակ նռնակը, ականջը վնասվում է, ձերքը ականջին, ականջն էլ վնասվեց, մի քանի քայլ է գնում, ի դեպ նաև ցուցմունքով նշում է, որ դրանից առաջ տարիքով մարդուն այդ բերետավոր կոչվածները նաև հարվածել են, ոտի տակ են գցել, ի դեպ նաև ասեմ, որ այդ էլ խնդրեց պապիկը հատուկ փոխանցել, որ մեկը խփում էր, բայց երկու հոգի եկան, պաշտպանեցին, որ հանկարծ էլի նույն բերետավորներից, այսինքն էլ մեր թեզը, որ մեջները կան սրիկաներ և մեջները կան ոչ սրիկաներ, նորմալ մարդիկ, եվս մի անգամ հաստատվում է, այսինքն մեկը իրեն թույլ է տվել հարվածել 73 տարեկան ոչինչ չարած պապիկի, մինչև հլ այդ պայթյունները, բայց երկուսն էլ պաշտպանել են, որ ոտի տակ ընկած վիճակում, մի խոսքով, դրանից հետո այդ պայթուցիկը ընկնում է ոտքի տակ, ականջը վնասում է, մի քանի քայլ է անում, երևում է վարկյանների մեջ, ինչ-որ մի փայտի կտոր է վերցնում ու ոչ թե ինչքան ուժ ունի, դեպ հերո են ոստիկաները, մի թեթև սենց գցում է առաջ, մի թեթև է, որ վստահաբար չի հասնում, ու դրա անունը դնում է խուլիգանություն։ Լավ լուրն այն է, որ հնչականում ես արդեն նշեցի, որ հայր Սամվելի մասով էլ էլի, այդպիսի ամեն դեպքում փաստենք և դրական որպես փաստենք, որ որոշեցին ոչ թե կալանքի ներկայացնել դատարան, այլ տնային կալանքի միջնորդություն անել և այս պահին ազատ արձակեցին։ Այդ լավն էր, վատն էլ էր, որ տնային կալանքի, ինչ տնային կալանք, թե ընդհանրապես խուլիգանության մասին խոսք լինել չի կարող։ Երեքն էր տնային կալանք։ Չէ, խոսքը վերաբերում է միայն Սարիբեկյանին, մյուս երկուսի մասով ես մոտեցա, բայց կարծում եմ նաև խնդիր կարող է լինել նույն վարույթով մեկից ավելի անձի պաշտպանելը, հանրային պաշտպան քաղաքացին ուզեց, տեսնենք, հանրային պաշտպանը թող գա, գործողությունները կատարվեն, երրորդը ազգական ուներ, պաշտպան էլի մեր պատրաստակամությունը հայտնել ենք, երբ որ դատարան գնա, նույնպես, չեմ կարող մանրամասները ասել մյուս երկու դեպքերի, բայց չեմ կարծում, որ էապես տարբերվի այս դեպքից, այդ պայթյունների ժամանակ մարդը կարող է անգամ չգիտակցի այդ պահին մեխանիկորեն վնասդաբար ինչ-որ, ոնց որ ես ումի որ եք գցում, ես երեխեք են և այլն, ու հատկապես պապիկի մասով, որ ականջնել ակնհայտ երևում էր, որ վնասված էր։ Զարգացյանը, որի արդյունքում 26 համակարգիչ է արգրավել, ձեր գործընկերները նշեցին, որ դա օրենքով սահմանված չէ և չեն կարող այդքան մեծ վնաս պատճառել գործընկերից, ինչ գնահատական։ Ես չեմ կարող գնահատական տալ այն պատճառով, որ դա կլիներ ոչ պրոֆեսիոնալ, ես չեմ մասնակցել։ Հիմա ուղղակի քաղաքացիների համար ասենք, ընդամենը 20 մետրի տարբերություն է քնչական կոմիտեից մինչև GG-ի գրասենյակ, նույնիսկ ավելի քիչ, այդ պատճառով մենք այսպես կարող ենք այստեղ հայտնվել։ Ես ոչինչ ասել չեմ կարող ուն խուզարկության ընթացքից, դա կլիներ ոչ պրոֆեսիոնալ։ Մի բան կարող եմ ասել, որ շատ տարօրինակ էր ճակերտավոր համընկնումը երեկվա հայկական ժամանակով Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթով հայտարարված այդ արշավի GG-ի դեմ և այսօրվա իրավական գործընթացի, դա ուղղակի պատահականություն լինել չի կարող, դա այսպես ռեպրեսիա է բառից դասական, դասակրքերում օրինակ կարելի է սա որպես ռեպրեսիայի օրինակ վերել, մարդիկ իրենց ընտանեկան թերթով նախորդ օրը հայտարարում են, որ մի օր տվեք այդ բիզնեսից, այն պատճառով, որ մարդը իր խորոշումն է հայտնել, երկրում ընթացող
հանրային process-ների վերաբերյալ։ Ոչինչ որ մեկին վիրավորել է, ոչինչ որ բռնության կոչ է արել, ոչ չգիտեմ ինչ է արել։ Եվ հաջորդ օրը առավոտյան գալիս են, բարև ձեզ, մենք եկել ենք դատարանի որոշման խուզակցությամբ։ Այսինքն այլակարծությունը այլևս Այլակարծությունը Հայաստանում, այտեսեք, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, ես հələ 18 թվականից պետք է այսինչ անեի, ինչ անեի, մի օր էլ ինքը ասել ու ես հələ 18 թվականից պետք է Արցախի մասով ասում, Արցախը պետք է այն ժամանակ ճանաչի, առանց զզվելի չէի ուզում մարդ լսի, հարց է առաջանում, եվ քեզով ձեն կտար, եթե տես բան ասեր, մարդկանց ձեները գողացել ես, հիմա եկել ինչ ես անում, բայց թողնենք մի կողմ, ես չեմ բացառում, որ մի օր նույն շուրթերից մենք կլսենք արտահայտություն, որ ես հələ 18 թվականից պետք է ռեպրեսիաներ անեմ։ Ես չեմ բացառում այդ օրը գալու եմ։ Այսինքն չեմ բացառում այն դեպքում, երբ ոչինչ չփոխվի, ես հույս ունեմ, կփոխվի եւ ուղղակի այս ընթացքը կփոխվի։